Բարև ձեզ, եթերում լուրերի հերթական թողարկումն է, ես Մերին Ներսիսյանն եմ։ Բարձրագույն դատական խորհուրդն իր նոր կորյուն 17 հասցեում ամփոփել է գործունեության 1 տարին։ Միջոցառմանը ներկա է եղել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա Հայաստանում ժողովրդավարական փոփոխությունների ամրապնդման գլխավոր երաշխիք է համարել անկախ դատական իշխանության համակարգի կայացումը։ Վարչապետը հայտարարել է, որ կառավարության համար անկախ դատական համակարգ ունենալը բացարձակ առաջնահերթություն է։ Անկախ դատական համակարգի ամրապնդման համար ըստ Նիկոլ Փաշինյանի պետք է լինեն դատավորներ, որոնք կգործեն օրենքի իրավունքի շրջանակում։ Պետը նաև շեշտել է, այդ ամենն իրագործելու համար Հայաստանում ստեղծվել է պատմական հնարավորություն։ Եթե անգամ իշխանության տարբեր օղակներից հանկարծ գտնվեն մարդիկ, օղակներ, պաշտոնյաներ, ովքեր կգործեն կամ կփորձեն գործել այս տրամաբանությունից դուրս, նրանք ուրեմն գործում են Հայաստանի Հանրապետության կառավարության դեմ եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի դեմ։ Ես ուզում եմ սա հստակ արձանագրել։ Եվ շատ կարևոր է, որ Հայաստանի դատական համակարգը ի վիճակի լինի օգտվել այս հնարավորությունը։ Սրա համար հարկավոր է, որ Հայաստանում լինեն դատավորներ, ովքեր պատրաստ են իրենց վրա վերցնել այդ պատասխանատվությունը և պատրաստ են գործել օրինականության, արդարության, իրավունքի շրջանակներում։ Վարչապետն այսօր աշխատանքային այցով մեկնում է Ստրասբուրգ, վաղը նախատեսվում է Նիկոլ Փաշինյանի ելույթը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի գարնանային նստաշրջանի նիստին, որտեղ հանդես կգա ելույթով, որը սպասվում է Երևանի ժամանակով ժամը 14-ին։ Փաշինյանն այնուհետև կպատասխանի падգամավորների հարցերին, հանդիպումներ կունենա Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Թորբյորն Յագլանդի, խորհրդարանական վեհաժողովի նախագահ Լիլիան Մորի Պասկեի, Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուկիքյոյի հետ։ Փաշինյանն ու Յագլանդը հանդես կգան ԶԼՄ-ի ներկայացուցիչների համար հայտարարությամբ Եվրախորհրդի կենտրոնակայանում Եվրոպայի պալատում, պաշտոնապես կբացվի նաև Հայաստանի Թավշյա հեղափոխությունը խորագրով լուսանկարների ցուցահանդեսը։ Նախատեսվում է նաև Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ստրասբուրգի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է Երևանում հավատարմագրված որոշ դիվանագիտական ներկայացուցիչների հայտարարություններին, որոնցում մասնավորապես հորդոր կա դատապարտել ատելության խոսքը։ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի ժողովրդավարական հեղափոխությունը լավագույնս փաստում է, որ մարդու իրավունքները որպես կանոն արդյունավետ գործում են, պարզաբանում է արտգործնախարարությունը շարունակելով։ Այս համատեքստում մեր միջազգային գործընկերները պետք է առավել հարգանք և զգոյունություն ցուցաբերեն հայ հասարակության հանդեպ և ձեռնպահ մնան հասարակական նարկումների անհարկի ուղղորդումից, եթե անգամ նրանք համաձայն չեն դրանց տոնայնության հետ։ Նշվում է նաև, որ Հայաստանի իշխանությունը չի հանդուրժելու որևէ անօրինական գործողություն և շարունակելու է պաշտպանել բոլոր քաղաքացիների սահմանադրական իրավունքները։ Սահմանային իրավիճակն են քննարկել Ստեփանակերտում Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն ընդունել է ԵՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ դեսպայ Անջեյ Կասպրշիկին։ Արցախա-ադրբեջանական սահմանին վերաբերող մի շարք հարցեր է դեսպանը քննարկել նաև Արցախի արտգործնախարար Մաս Իսմայելյանի և պաշտպանության նախարար Կարեն Աբրահամյանի հետ։ 1992 թվականի ապրիլի 10-ին Վաղարավոտից ադրբեջանական հրոսակախմբերը սկսեցին ռմբակոծել Մարաղագյուղը։ Ինքնապաշտպանական փոքր խումբը, հասկանալով, որ դիմադրել չի կարող, իր հետ գյուղից դուրս բերեց հիմնականում կանանց և երեխաներին, իսկ տարեցներն ու հաշմանդամություն ունեցողները թաքնվեցին նկուղներում։ Հաջորդ օրը հայկական զինվաճուժերը ազատագրեցին գյուղը, սակայն ողջ մնացած որևէ մեկին չգտան։ Չնայած տեղի ունեցածի ամբողջ մասշտաբին ու վայրագությանը, Մարաղայի ցեղասպանությունը միջազգային դատապարտման չարժանացավ։ Թեմայի շուրջ քննարկում է ընթանում Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում, Հայաստանի ՍԼԱԿ-ն ուղղված է համաշխարհային իրազեկման վրա։ Մասնակիցները քննարկել են պահանջատիրության քայլերն ու խոսել նաև փաստերի լեզվով, ակնկալելով պատշաճ իրավական գնահատական։ Ես տեսնում եմ երկու ուղղություն, որ մենք պետք է աշխատանքներ տանենք հենց Մարաղայի հետ կապված։ Առաջինը դա իրավական ուղղությունն է, և պետք է ասեմ, որ ընդդեմ իրավական կամայականության կազմակերպությունը հասարակական դեռ 97 թվին սկսել է իրավական պրոցեսը, ուղարկելով Մարաղայի նյութերը միջազգային կառույցներ, մասնավորապես ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողով։ Այնտեղից մեզ հայտնեցին, որ իրենք հետաքրքրված են, սակայն լրացուցիչ նյութեր են պետք։ Հասարակական կազմակերպության միջոցներով հնարավոր չէր այն ամենը պատրաստել, անգլերեն թարգմանել եւ այլն, իսկ կառավարության կողմից մենք այն ժամանակ որևէ աջակցություն չստացանք։ Ես կարծում եմ, որ այս գիծը պետք է անպայման շարունակել եւ ԱԳՆ-ի եւ մեր կենտրոնի եւ իրավաբանական առումներով։
Երկրորդը դա տեղեկատվական իհարկե դաշտն է եւ այստեղ պետք է անպայման ծավալվի լայնածավալ այսպես աշխատանք, որպեսզի իրոք այնինչ տեղի ունեցել Մարաղայում եւ որ միջև հիմա հայտնի չէ միջազգային հանրությանը, ոչ միայն դառնա հասանելի, այլ նաեւ դառնա բանակցային գործընթացի կարևոր գործոն։ Իտալիայի պատգամավորների պալատում քննարկվում է հայոց ցեղասպանությունը ճանաչելու մասին նախաձեռնությունը, դրանով երկրի կառավարությունը պարտավորվելու է պաշտոնապես ճանաչել այն և տալ միջազգային գնահատական։ Թուրքիայի արձագանքը չի ուշացել Անկարայում, Իտալիայի արտակարգ և լիազորդեսպան Մասիմո Գայանին հրավիրվել է Թուրքիայի արտգործնախարարություն։ Պատգամավորների պալատի ղեկավարները նշել են, որ նախաձեռնության նպատակն է առաջին հերթին հարգանքի տուրք մատուցել ոչրագործության զոհերին։ Ի դեպ, օրեր առաջ Իտալիայի փոխվարչապետ Մատեո Սալվինին հայտարարել էր, որ Թուրքիան չի հանդիսանում և երբեք էլ չի լինի Եվրոպա։ Իսրայելում Քնեսեթի ընտրություններին ավարտվեցին ԿՀ-ի տվյալներով 21-րդ գումարման խորհրդարանի ընտրություններին մասնակցել են ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 71.8%-ը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի գլխավորած Լիկուդ կուսակցությունը ձայների 97%-ի հաշվարկից հետո առաջ է անցնում ընդդիմադիր Կահոլ Լավան Դաշինքից և այլ աչակողման կուսակցությունների հետ, ապահովում Քնեսեթի 120 տեղերից 65-ը։ Ինչ վերաբերում է հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի նախագծի հեղինակ մերեց կուսակցությանը, այն եւս հաղթահարել է անցողի քշեմը եւ նոր Քնեսեթում 4 պատգամավոր կունենա։ Միջազգային այլ նորություններ մեկ տեսաշարով կներկայացնի Մարիամ Մխիթարյանը։ Ընտրությունների է պատրաստվում Ալժիրը, նախագահ Բուտեֆլիկայի հրաժարականից հետո երկրի խորհրդարանի երկու պալատները ժամանակավոր նախագահ են հաստատել վերին պալատի ղեկավար Բեն Սալեհին։ 90 օրվա ընթացքում տեղի կունենա քվեարկությունը եւ ըստ օրենքի նախագահի պաշտոնակատարը չի կարող ներկայացնել իր տեղնացուն այդ բարձր պաշտոնին։ Կրկերը տեժանում են Ուկրաինայի նախագահի ընտրության երկրորդ փուլից առաջ։ Զելենսկու Գրասինյակի մոտ ցույցի մասնակիցները պահանջել են, որ նա երկրորդ անգամ արյան հետազոտություն անցնի թմբրանյութի առկայությունը ստուգելու համար։ Լրագրողները պարզել են, որ ակցիայի կազմակերպիչներից մեկը Պորոշենկոյի կուսակցության պատգամավոր է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ հայտարարել է, որ նախագահի տեկնացուների բանավեճը մարզադաշտում չի կայանա, քանի որ դա հակասում է երկրի ընտրական օրենքին։ Այն պետք է անցկացվի հանրային հեռուստաընկերության տաղավարում։ Բանավեճը նախատեսված է ապրիլի 19-ին, իսկ ընտրությունը 21-ին։ ԱՄՆ-ի պետքարտուար Պոմպեոն մասնակցել է Սենատի արտաքին քաղաքականության հանձնաժողովի լսումներին, պատասխանելով Հյուսային Կորեայի, Վենեսուելայի և Եգիպտոսի իրադրությունների վերաբերյալ հարցերին։ Լսումների սկզբում հանձնաժողովի նախագահը կատակել է, ասելով, որ Պոմպեոն ամենահնաբնակն է կառավարությունում։ Միջդարլարանում է նրա աշխատանքի ընդամենը 1 տարին, իսկ նախագահ Թրամփի կառավարությունում պաշտոնյաների ռեկորդային տեղաշարժ է գրանցվել։ Մայք Պոմպեոն հայտարարություն է արել Գոլանի բարձունքների և Ղրիմի հարցով։ Նա բացատրել է, որ Գոլանի բարձունքները Իսրայելի մաս են ճանաչում, որտեղ այն հարձակման վտանգի տակ է, իսկ Ղրիմին նման վտանգ չէր սպառնում, և Ռուսաստանի բռնակցումն անհիմն էր։ Կարմրուկը մոլեգնում է նաև Նյու Յորքում, վարակի բռնկում է գրանցվել հատկապես Բրուքլինի հիմնականում օրթոդոքս հրաներով բնակեցված թաղամասերում։ Նյու Յորքի քաղաքապետը հայտնել է, որ կարմրուկի 300 դեպք է գրանցվել և ինքը ստիպված է արտակարգ վիճակ հայտարարել։ Միաժամանակ $100 տուգանք է սահմանվել պատվաստվելուց հրաժարվելու համար։ Մարիամ Մխիթարյան, Լուրեր։ Աշխատանքն ու նոր մասնագիտությունը գլխի վայր շրջեցին Մարագահովիտ գյուղի բնակից Սամվել Գասպարյանի կյանքը։ Հաշմանդամությունը խոչընդոտ չէր, պետք էր պայքարել, ստեղծագործել ու աշխատանքի օգնությամբ առաջ շարժվել։ Եկեղեցիները, տեսարժան վայրերն ու կառույցները Սամվելի ձեռքում դառնում են խճապատկերներ ու զարմացնում իրենց յուրահատկությամբ։ Ցավը հանկարծակի բռնեց։ Սկզբում բանի տեղ չդրեց, անտառահատմամբ էր զբաղված։ Հետո հիվանդանոցներ, արդյունքում արդեն 20 տարի գանված է հաշմանդամության սայլակին։ Ասել են, պատճառը ծանր աշխատանքն է։ Աշխարը փոքրացել դարձել էր հոգսերով, խնդիրներով, դառնություններով ու հիասթափություններով լի մի սենյակ, բայց ամեն ինչ փոխվեց հեռուստատեսային մի հաղորդումից։ Հեռուստացույցին նայում, ինչ ճշտ ճիշտ է, մի նկար ծավին, որի արժեքը $4 միլիոն, որ նայած է նկարին, հնություն էլ չէ, որ ասեի հնությունը, հնություն չէ, պրոստը նկար էր ու վաճառվել։ Ես էլ գցի, որ մի ասի, մի բանում համկը զբաղը, փորագրություն անեն, եկեղեցի պատրաստեմ, 4 միլիոնի չեմ ծախել, թող չնչին տակեմ առողջությանս համար։ Նյութերից հասանելին միայն փայտներ, ինչ անել, մտածեց ու որոշեց եկեղեցու մակետ պատրաստել։ Երբեք նկարչությամբ, գծագրությամբ ու փորագրությամբ չէր զբաղվել, չէր էլ հետաքրքրվել արվեստով ու արհեստով։ Մի փայտ է գտել, որ թերի սկսեցի փորագրել, մոտը ստացվեց ու
Մանրակերտը սովորական չի, այլ փազլ, գլուխ կոտրուկ։ Գեղազարդ այս տաճարը հավաքված է 5000 փայտե դետալներից։ Հետո փայտից Արարատ լեռան փազլը պատրաստեց ձեռքով ու ծորում։ Դրանից հետո տարան առաջ տեղին գրավել ու այս տանուկը դրա դիմաց բերի նվիրատվություն։ Սկսեցի աշխատել այս տանուկ։ Team String կազմակերպությունից ոչ միայն հաստոց, այլև նոր փազլների վճարովի պատվեր ստացավ։ Այդ պահից ամեն ինչ փոխվեց։ Մինչև այդ ես շատ հիվանդ էի։ Ոնց ասած, երևի որ սուրճ չասեմ, շաբաթը երկու անգամ բժշկեին կանչում, վատեմ, սիրտս, ես են։ Բայց այս աշխատանքների մեջ ինձ ներառելով սկսեցի աշխատել, այդ ամեն ինչը մոռացա։ Ընտանիքում մի տեսակ խաղաղություն ու համերաշխություն է հաստատվել, ինչը չկար մինչև փայտի փորագրությամբ զբաղվելը։ Այն ժամանակ ես մենակ չէի մնում, վախում էի, պետք է մեկը անընդհատ կողքիս էր, բայց մի տեսակ չէ, փոխվել է, գնում են իրանց համար գործ են անում, ինչ են անում, ես իմ գործով զբաղվում եմ։ Ինքը որ սկսեց աշխատել, մթնոլորտը փոխվեց, ինքը իրան արդեն լավ հասկան, պարզա, որ ինքը իրան լավ հասկան, ինքը մեզ լավ կսկանք։ Հիմա ցանկանում է պատգամը հասցնել նեղու անելանելի վիճակում հայտնված, նաև սայլակին կանված հատուկ կարիքներ ունեցող մարդկանց։ Սկզբից ես էլի հիասթափված, ինչի եմ ապրում, սենցում եմ պետք, բայց հետո, հետագա եմ մտածելով, ինչ որ մի աշխատանք գտնելով, սկսում ես աշխատել, որս գմես երեխայիդ մարելա դա լավ, քով մարելա լավ, ինստինքյան ամեն ինչ նորմալանում է։ Իսկ եթե մտածես, վայ, ես հիվանդ եմ, ոնց անեմ, սենց հիվանդ նստեմ, չէ, մի բանով պիտի զբաղվի։ Բազում ծրագրեր ունի, նոր գլուխ կոտրուկներ, նոր գործեր, գուցե մի օր էլ արտադրամասինն է, բայց մարքեթինգի ու մենեջմենտի հետ կապված օգնության կարիք ունի, մի թաքուն երազանք էլ ունի։ Մի քանի անգամ է վիկրիզոս ուղարկել են, բժիշկները ասում են, դու պտի մահացել ես, սա սխալ էպիկրիզա։ Երկու տասնամյակի անցել, ժամանակակից նոր տեխնոլոգիաներ են հայտնվել, նոր մեթոդներ, գուցե իր բուժման դարմանն էլ կա, սակայն առայժմ սոցիալական պայմանները թույլ չեն տալիս բժշկական նոր հետազոտություններ անցնել։ Հրաչյա Պապինյանի, Լիդիոչյան, Լուրեր։ Արծրունի Սահակյանի ղեկավարած գիտահետազոտական խմբի փակելու շուրջ աղմուկը չի դադարում, այն փակվել էր Մատենադարանի տնօրեն Վահան Տեր-Ղևոնդյանի որոշմամբ։ Խմբի ղեկավարն ու աշխատակիցները պնդում են, անձնական հաշվեհարդար է։ Լուրերի նկարահանող խումբը գնացել է միջադեպի հետքերով։ Մատենադարանի հոգաբարձուների խորհրդի օրերը տեղի ունեցած նիստում միայն մեկ դեմ ձայնով հաստատվել են կառուցվածքային փոփոխությունները և լուծարվել է միջնադարյան ժողովրդական մշակույթի ծրագիր աղբյուրների հետազոտման գիտական խումբը։ Խմբի ղեկավար Արծրունի Սահակյանը վստահ է, որ դա Մատենադարանի տնօրեն Վահան Տեր-Ղևոնդյանի վրեժխնդրությունն է, քանի որ 2017-ին ինքը լինելով նրա դոկտորականի գաղտնի գրախոսը մերժել է այն, խոստանում է հրապարակել իր գրախոսությունը։ Այդ աշխատանքը մերժվել է այն պատճառով, որ ոչ թե պլագիատ է, այլ մարդը ժամանակ չի ունեցել նոր դիսերտացիա գրելու, թեկնածուականը վերցրել, կցել, կցմցել, ծավալ է ավելացրել։ Վահան Տեր-Ղևոնդյանն այս մեղադրանքը ծիծաղելի է համարում, նշում է, որ կառուցվածքային փոփոխություններն իր նախընտրական ծրագրի կարևոր բաղադրիչն են։ Այս կառուցվածքային փոփոխությունների մեծ մասը նախատեսված է եղել դեռ մի տարի առաջ իմ ներկայացրած նախընտրական ծրագրում, որը հիմա վրա ինձ ընտրել են տնուրեն, և ես պարտավոր եմ այդ ծրագիրը իրականացնել։ Սահակյանը հիշեցնում է, սկսած 2016-ից գիտպետքոմն ամեն տարի 2 միլիոն դրամ է հատկացնում իրենց խմբին, ստեղծել են գիտական մատենաշար, որի 3 մենագրություններն արդեն լույս են տեսել, պատրաստ է նաև 4-րդը։ Խմբի լուծարումը գիտնականը մեծ կորուստ է համարում Մատենադարանի համար, նաև նշում է, որ այդ որոշման համար չունենալով հիմնավոր փաստարկներ, Տեր-Ղևոնդյանը դիմել է զրպարտության, ասելով, թե ինքը շանտաժով է նախկին տնօրեն հանգուցյալ Հրաչ Թամրազյանին ստիպել բացել այդ խումբը։ Ակնարկում է նախկին հոգաբարձուների խորհրդի նախագահ Լևոն Սարգսյանի, նախկին նախագահի եղբորը, որը եղել է հայ այդ ճնշման մասնակիցներից մեկը։ Եթե ես նրա միջոցով նման ճնշում ունենայի, ես կլինեի տնօրենը, ոչ թե Վահան Տեր-Ղևոնդյանը։
Տնորինը զարմացած է, թե ինչու մատենադարանի ներքին խնդիրները հրապարակայնացվեցին և վստահեցնում է, գիտությունը չի տուժում, որևէ մեկը չի զրկվում աշխատանքից, ընդամենը գիտական ղեկավարների աշխատավարձը կրճատվում է 30,000 դրամով։ Գիտությունը չի տուժում, որևէ մեկը անգործ չի մնում, մատենադարանից դուրս չի մնում, որևէ մեկը չի տուժում նաև ֆինանսապես մեծ հաշվը և որևէ նախապես որոշված նախատեսված ծրագիր կանգ չի առնում։ Արծրուն Իսահակյանը 40 տարուց ավելի աշխատում է մատենադարանում, ասում է, երազում է, որ այստեղ վերածնվի գիտական մթնոլորտը, իսկ ինքը չի նահանջելու, առաջիկա օրերին կհրապարակի իր գրախոսությունը, ապա իրեն զրպարտելու համար կդիմի դատարան և նաև կպահանջի մատենադարանում անցկացված աուդիտի արդյունքների հրապարակումը։ Նունե Ալեքսանյան, Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։ Մեղրի փոքր թաղում գտնվող Սուրբ Հովանես եկեղեցին բազմաթիվ պատճառներով յուրահատուկ է։ Համարվում է, որ եկեղեցին կառուցվել է 17-րդ դարում, սակայն եկեղեցու հարևանությամբ գտնված 14-րդ դարի տապանաքարը հուշում է, որ շինությունը կարող է շատ ավելի հին լինել։ Արդեն 3 տարի է եկեղեցուն վերականգնողական աշխատանքներ են ընթանում, ինչպես և որքան դեռ կտևի Մեղրին գույն հաղորդող եկեղեցու վերականգնումը պարզել է Սյունիքում Լուրերի թղթակիցը։ Մեղրի ճարտարապետական հուշարձանների մեջ առանձնահատուկ տեղ ունեն քաղաքի եկեղեցիները։ Եկեղեցիներից մեկը գտնվում է գետի աջակողմյա լանջին կառուցված փոքր թաղի վերին մասում։ Մեղրի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցին կառուցված է 17-րդ դարում, թեև շրջակայքում հայտնաբերվել են տապանաքարեր 1428 թվականի թվագրով, ինչը վկայում է այն մասին, որ եկեղեցին հնարավոր է, որ ավելի վաղ կառուցված լինի։ Մեղրի քաղաքի կտրուկ ռելիեֆի պատճառով դժվար է եղել եկեղեցու կառուցման համար այլ տեղից շինանյութ բերելը։ Մարդիկ բավականին խելամիտ մտածել են, հարցը լուծել են, անմիջապես նույն տեղի ժայռից կտրված քարերը և նույն քարերի հովնահարված ավազը օգտագործել են, ամբողջապես եկեղեցին շարված է տեղի գրանիտից և գրանիտե ավազից։ Միակ բանը, որ բերել են այստեղ հասցրել, դա կրաքարն է, որ անմիջապես հենց այստեղ էլ բովել են, ստացել են կիրը։ 2016 թվականին ԱՄՆ դեսպանատան մշակութային արժեքների պահպանության հիմնադրամը գրեթե $500,000 է հատկացրել Մեղրի Սուրբ Հովհանես եկեղեցու որմնանկարների վերականգնման և պահպանության համար։ Ծրագրի շնորհիվ փոխվել և վերանորոգվել է եկեղեցու տանիքը, տեղադրվել է ջրահեռացման համակարգ, նաև պետք է ամրացվեն պատերը, որոշ վերանորոգման աշխատանքներ դեռ պետք է կատարվեն մինչև ծրագրի ավարտը։ Այս ամբողջ ընթացքում որմնանկարների վերականգնումը ընթացել է։ Եկեղեցու ներքին կամարակապ բացվածքներին, առաստաղին, պատերին ու սյուներին պատկերված են որմնանկարներ։ Կան տարբեր դարաշրջաններում արված թե վերանորոգության, թե նոր կատարված որմնանկարների հետքեր։ Եվ հիմա մենք ցանկանում ենք ճիշտ թվագրել, որ աշխատանքը երբ է արված, որ թվականին։ Արվեստագիտության բնագավառում կարծիք կա, որ եկեղեցու նախնական որմնանկարները պատկանում են նշանավոր նկարչական գերդաստան Հովնաթանյանների վրձնին։ Եկեղեցին հարուստ է որմնանկարներով, սուրգրային որմնանկարներով, որոնք արդեն իսկ իրենցով եկեղեցի մտնողին դաստիարակում են։ Յուրաքանչյուր այցելուի հոգևոր խորհուրդ են փոխանցում։ Նուրբ որմնանկարներով և հարուստ կոմպոզիցիաներով եկեղեցուն օրոքումը կավարտվի ամռանը։ Արսեն Մկրչյան, Լուրերի համար։ Խորհրդարանի տնտեսական հարցերի հանձնաժողովում քննարկվել է վիճակախաղերի մասին օրենքի նախագիծը։ Օրինագծով նախատեսվում է սահմանափակել բուկմեկերական ընկերությունների ու ավտոմատացված խաղային սարքավորումների օգտագործումն ու այդ խաղերի գովազդը։ Մանրամասները ռեպորտաժում։ Հայաստանում տարեկան 63,000 խաղադրույք կատարողներից 3,000-ը մոլի խաղացողներ են։ Վիճակագրությունը ձեռքին ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով եկավ խորհրդարանի փոխոսնակը։ Ալեն Սիմոնյանի ուսումնասիրությունը վերաճել է նախագծի, առաջարկում է բոլոր բուկմեկերական գրասենյակների աշխատանքը թույլատրել բացառապես տուրիստական գոտիներում՝ Ծաղկաձորում, Ջերմուկում, Սևանում ու Մեղրիում։ Տվյալ դրույթի ընդհանուր պարագայում Հայաստանի Հանրապետությունում բացի նշված վայրերից որևիցե այլ տեղում բետ շոփ հասկացողությունը իրավունք չի ունենալու գործել։ Սիմոնյանը վստահ է, եթե ամեն քայլափոխի խաղադրույք կատարել ցանկացողը բուկմեկերական գրասենյակ չգտնի, միգուցե հետ կանգնի այդ սովորությունից։ Պնդում է, լինում են դեպքեր, երբ մարդիկ տարերքի մեջ մեծ գումարներ են տանուլ տալիս զերկվում անձնական գույքից, այսպես և վերահսկողությունը կմեծանա, իսկ օնլայն հարթակում խաղադրույք կատարողի տարիքային շեմը կարձանագրվի ոչ պակաս քան 21-ը։ Նիսյաները, անչափահասների խաղալը, ինչպես նաև մուտքեր ու ելքերը,
մենք կարողանալու ենք այդ պարագայում վերահսկել։ Հանձնաժողովի նախագահը նկատեց, խաղամոլությունը նվազեցնելուն ուղված այս նախագիծն իհարկե լավ է, բայց արդյոք սրանով հարց լուծելու ենք։ Թունյանն ասում է, հստակ վիճակագրությունը պետք որ պարզվի, թե խաղադրույքների քանի տոկոսն ինչ եղանակով է կատարվում։ Եթե մենք զուտ ինտուիտիվ մակարդակով գիտենք, որ խաղադրույքների մեծ մասը կատարվում են ինտերնետի միջոցով, բետ-շոփերի արգելելը իհարկե ինքը կնվազեցնի խաղադրույքների ծավալը, բայց ռիսկա, որ դա կգնա օնլայն տիրույթ։ Այս սա գնահատելը, իմ կարծիքով, ամենաանհրաժեշտ բանն էր, որ այս պահին մենք չունենք։ Բուքմեյքերների գործնեությունը համացանցում սահմանափակելն ուղղակի անհնար է, նկատեց օրենքի համահեղինակը։ Սիմոնյանն ասաց, դրա ծախսը մեծ է, իսկ արդյունքն անկանխատեսելի։ Հանձնաժողովականներից Հայկ Սարգսյանն էլ հայտարարեց, կտրականապես դեմ է գրասենյակները փակելու կետին։ Դուք իմ պայքարի ընկերն եք եւ այդպեսին կմնաք անկախ ամեն ինչից, բայց ես չեմ կարող իմ խղճի առաջ հանգիստ լինել, եթե այս ամենի մասին չբարձրացան։ Ես շնորհակալ եմ շատ մարդկանց, նաև շատ ինձ հարազատ մարդկանց, ովքեր խաղադրույքներ կատարել են գրասենյակների միջոցով։ Այն ժամանակ նրանք կատարում են ամսվա մեջ 1-2 կամ կարող է օրական 1 խաղադրույք։ Երբ նրանք գրանցվեցին օնլայն տիրույթում, այդ խաղադրույքների թիվը մի 100 անգամ, 200 անգամ բարձրացել է։ Մարդիկ կմնան գործազուրկ, կդառնան նպաստառու, հայտարարեց Սարգսյանը, Ալեն Սիմոնյանի պատասխանը չուշացավ։ Ասում եք, որ ես իմ խղճի առաջ հանգիստ կմնամ։ Փաստորեն, դուք ձեր խղճի առաջ հանգիստ կմնաք, որ այդ գոյություն ունեցող բետ շոպերը, որոնք կան, շարունակեն գոյություն ունենալ։ Իմ համար մարդու կյանքը, ճակատագիրը, իր հոգեվիճակը շատ ավելի կարևոր է, թե վիզիտիլի ինչ-որ մի կազմակերպություն 100 կամ 200 աշխատատեղ, որը որ։ Նշենք, մասնագիտական աշխատատեղերի մասին չի խոսքը։ Հանձնաժողովի մեկ տասնյակից ավելի պատգամավորների կարծիքները տարբեր էին, մի մասը պաշտպանեց Սիմոնյանի նախագիծը, մյուսները նշեցին, օրենքը լրամշակման կարիք ունի։ Բաբկեն Թունյանի առաջարկով նիստը հետաձգվեց, որ ձևավորվի աշխատանքային խումբ հնչած առաջարկները քննարկելու համար։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Այժմին այսքանը, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 17-ին է։ Հաջողություն։